era. Fala pra estudar. Yeah, honey. Գեղեցիկ քարեր են, ժողովուրդ ջան, նայեք, ակիս ջուր ա գալիս, շատ հետաքրքիր աստե, շատ գեղեցիկ, ոչ ոք քարի սիմֆոնիա, ապսոսում ենք չենք գնահատում, էլի սրտիկ մրտիկ ենք դնում, բան ենք անում սիրում, այս սիրուն տեղերը. Ժողովուրդ ջան, ահա, այ էտ ուրիշ բան, ժողովուրդ ջան. Անցած տարի մենք ստեղ խրվել էինք, ես ու ընկերուհիս ավտը, ես իրան բրդում էի, որ բարձրացնեի մի խոսքով քարեքով կպավ աշկիս, աշկիս տակ կապտել էր, լավ այս անգամ ասֆալտել են արդեն, սիրուն է. Որտեղա քարերի սիմֆոնիա կոչում, ժողովուրդ ջան,
բնական բնության հրաշքներից մեկն է, նայեք։ Կարնիում ա, ժողովուրդ ջան, կարնի տաճարից մի քիչ ներքև, 5 րոպե, 10 րոպե ներքև, որ կարնի էլ էինք գնացել, այստեղ ջրերը, այստեղ մարդ պետի գա ուղակի նստի, մտածի ու աղոթի, ժողովուրդ ջան, կարնիում ասա, նայք ինչ սիրուն ա, բնության հրաշքա, են ձև ոնց որ աստված աշխարը ստեղցև, ոչ մի նկարիչ չի կարա, ամենալավ նկարիչը աստվածա, ամենա կրիեիտիվ միտքը ինք ունի, որ նունիս քարերից սենց բաներ կարա ստեղցի, այդ է ենց են մեկ օրնություններ ագրել, ապրես, Ռուզաննա ջան, այո, օրնեք մեր ազգին, ժողովուրդ ջան, աստված օրնի, օգնի մեր ազգը, օրնի մեր ազգը, պոխեմ, նորից պոխեմ, ահա, մեծ ացրել չէ կան պոքրասնեի, բայ, բայ, տուն են գնում, հեկեք ուղակի իրար օրնություններ գրենք, ասված ձեզ շատ օրնի, բոլորիդ, բոլոր նայողներին, ձեր ընտանիքներին, տաքսիստների հետ, որ խոսում եմ, ասում եմ ամեն հելնող իչնողին, ով որ տաքսիա նստում ու դուրս գալիս։ Ես ասպեմ ասեք, օրնված լինեք, օրնված օր ձեզ, աստո խաղաղությունը ձեզ, ասպեսեք իչքան բանա փոխվելու։ Ես ինչքան տաքսի նստել եմ, օրնել եմ, ասել եմ աստո խաղաղությունը ձեզ, ասպած օրնի ձեզ, անփորձանք լինեք, ու նորիչել եմ, ու բնավ ամաչելու ոչինչ չկա, դի լավ բարերա, որ կարանք մենք իրար ասենք։ Հրաշկ տեղա, իրոք, աստեղ կարելա գալ ես, ացեք նստարաններ էլ կաստեղ, այդ ուղակի նստել, այս ենց, ահա, քարերի մեջ, ջրերի մեջ, հա գարնիում եմ ժողովուրդ ջան, սոր բանը Արատի մարզ գնացինք, խորվիրապ, տեսակարավոթյան, հետո ինձ ընդեղ մեկը տեսել էր միկին, հեկավ ինձ տարավ իրանց տունի հինքը հիվան դաղջիկ ուներ գնացինք, իրա համար աղոթեցինք, հետո միջև եկ անգ հասան գարնի, արդեն նորը ճաշ դարավ,
ծաղկազուր չհասանք, մի ուրիշ առիթով։ Կոտայքի մարզն այսին։ Դառնին։ Մեկ իշ գեղեցիկա, ուզը պատկերաստելա պետք ասենք եսի, ջուրը քանի դարերով ա, կերտել եսի, ինչ համբերություն ունի աստված։ Ամեն նարաջան, ամեն, այո աստված պահի ու պահպանի մեր ազգը, իրա ձերքը մեզանից անպակաս լինի, այո։ Ամեն, ընդունում եմ Ռուզաննա ջան, օրնությունները, շնորհակալ եմ, դրամարը բերել եմ, որ տեսնեք ժողովրդյան, բա, բերել եմ, որ դուք էլ տեսնեք, գիտեմ շատ սփյուռքահայեր ուզում են գան, չեն կարողանում տարբեր պատճառներով, հիմա շատ երկրներ էլի փակում են, լակդաունի տակ են, ուզում եմ, որ դուք գաք ու տեսնեք ինչ հրաշք ա մեր հայրենիք, ինչ գեղեցիկ ա։ Այստեղ գրել եմ բարև աշխարհի հայրին, բարև աշխարհի հայրից, ես իրան ստեղ պատասխանեմ։ Բայց այստեղ պիտի դուրս գամ, ոնց եկել եմ նենց է դուրս գամ։ Աստված ձեզ շատ շատ օրհնի, ժողովուրդ ջան։ Իշմեք Սևանում մի անգամ մի հատ պապիկ սրինգով նվագում էր օտարամայի ճանապարհներին, ես տրել էի այդ վիդեոն, այդ պապիկ այլևս չկա, մահացել ա, Լուսիշն իր գերեզմանին, հոգեխաղության մեջ լինի, ափսոս, ուզում էի գնայ Սևան ու նորից այդ պապիկին լսեի, բայց ասացին, որ նա այլևս չկա, դրա համար ինչ որ հանդիպում եք ու մարդկանց, որ հանդիպում եք, ինչ որ անում եք, ինչ որ վայել եք այդ պահը, հնարավոր այդ պահն այլևս չկրկնվի ձեր կյանքում։ Գնանք ջրերին մոտենանք, ոյ, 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 նայք ինձ սիրունա։ Բարև Նարինե ջան, բարև ժողովուրդ ջան, չսղամ ընգնեմ սրանց վրայից, բայց ուզում եմ մեր ջրերին կպնեմ մի հատ։ Կլխիս էլ դատապում։ Բարև Գլենդել, բարև իմ ժողովուրդ, իմ համայնք, բարև ժողովուրդ ջան, Կարինե ջան, աստված պահապան, այո բոլորի, ձեր ընտանիքին, բոլորին, այդ ենց օրհնեք իրար, ժողովուրդ ջան, ենքան բանա փոխվում հոգևոր աշխարհ, երբ որ դուք իրար օրհնում եք, չեք պատկերացնում, խոսքը զորություն ունի, չէ՞ որ աստված խոսքով ստեղծեց ամբողջ աշխարհ, ասեց լույս եղիր և նա եղավ, մենք ստեղծված ենք աստծո պատկերով, մեր խոսքերը զորություն ունեն, իսկապես ունեն, մուսուլմանը որ մուսուլման ա, ասում ա խաղաղություն սալամ ալեյկումը, ոնց ա ասում, ասում ա չէ, խաղություն ձեզ, ամերիկացին, որ ամերիկացի ա պրշտում ես, ասում ա bless you, օրհնված լինես, իսկ մենք, ասում ենք, ոչինչ էլի, յոլա, մենք մեզ ոչինչ ենք անվանում, գոյատևումից ենք խոսում, կամ ցավը տանեմ, կյանքիդ մեռնեմ, թաղեմ գլուխդ, չէ, թաղեմ քեզ, հողեմ գլուխդ, իսկ լիքը բա, լիք ունենք, բա, ու տենց էլ սաղ իրար ցավ քաշելով, սաղ կյանք ապրում ենք, դրա համար մի ասեք տենց բաներ, հակառակը լավ բաներ ասեք իրար, աստված օրհնի մեր երկիրը, խաղաղություն աստծո քեզ, դրա համար խոսքով մենք կարանք փոխենք մեր ճակատագիրը, և ազգային ճակատագիրը, և անձնական, անհատական, հավատացեք խոսքերը ուժ ունեն,
իրար օրհնեք, հատկապես ծնողները իրանց երեխաների վրա իշխանություն ունեն, օրհնեք ձեր երեխաներին ամեն օր, ամեն Աստծո օր պաշտպանության տակ վերցրեք Աստծո։ Բարեստելա ջան, God bless you too. Ինձ այսօր հիմա ես արդեն հասկացել եմ, ով ինչ ինձ ասում, ասում եմ Աստված օրհնի ձեզ, որովհետև չի նշանակում օրհնի ձեզ, որ ասում եք, դուք թույլ եք, օրհնի ձեզ նշանակում է քեզ տալիս եմ Աստծո ձեռքերի մեջ, թե հետո Աստված իր այդ ինչ կանի, դա արդեն ձեր խնդիրը չի, դուք չեք դատավոր, Աստված է դատավորը, դրա համար որ ասում են ձեզ մի բան ասում են, ասեք Աստված օրհնի քեզ, ու դրանով դուք ավելի ուժեղ եք, հավատացեք, որտեղ են հաղթանակները, որ դուք տանում եք, նայք ինձ սիրուն աժողովուրդ, ոչ մի դեպքում ոչ մեկի չթողեք ձեզանից խլեն ձեր խաղաղությունը հոգեկան, մնացեք Աստծո խաղաղության մեջ, ամեն իրավիճակում, ամեն իրավիճակում, նայք ինձ սիրուն աժողովուրդ, մարդը իր խաղաղություն պահելը ամենադժվար գործն է, միայն ուժեղներին ապդա բնորոշ, երբ որ ինքը ամեն իրավիճակում կարողանում է պաշտպանել խաղաղություն եւ հանգստություն, հանդարտություն եւ գործի իմաստությամբ ամեն իրավիճակում, եղեք այդպիսին, թե չէ վիրավորել, հայհոյել ամեն մեկը կարա, չկա տենց մարդ, որ չկարողանա հայհոյի կամ վիրավորի, չկա տենց մարդ, բոլորն էլ կարող են, բայց այ քեզ կառավարես, չպատասխանես, չիշնես այդքան, ոնց որ ռուսը կասի տակ նիսկ ու պաստ, որ իրանց նման իրանց պատասխանես, ամեն մեկը չի կարա, միայն ուժեղները կարան, դրա համար դուք եղեք այդ ուժեղը, ժողովուրդ ջան, դուք եղեք այդ օրինակը, դուք եղեք այդ փոփոխությունը, թող հասարակությունը ձեզնով փոփոխվի, լավ նա չէ, ստե մարդ պտի գա կտրվի, նստի ստե ու մտացի, խորհի, Աստծո հետ զրուցի, եթե ես մուզիկան թողն էլ իհարկե, Աստվածային գեղեցկություն, այո համաձայն եմ Ինեսա ջան, իրոք որ Աստվածային գեղեցկություն, շատ նկարեցի քարոթուք, ալիս են նկարվում ես տե, բարև գյումրեցիներին, բարև Արսեն ջան, Գյումրից բարևներ են ինձ փոխանցում, բան էի ուզում ասեի Գյումրի մասին, որ չասեցիլա, այսինքն Հոլիվուդում մեկին վատացածի մասին, թող մնա ուրիշ առիթով էդ էլ կասեմ, հիմա այս գեղեցիկ պահը չմխտրենք, Գյումրին շատ գեղեցիկ քաղաք կա, գյումրեցիներին ես շատ սիրում եմ, իրանք էլ ինձ, բոլորը զանգում են, հրավիրում են իրանց տուն, կներեք որ չեմ գալիս ժողովուրդ ջան, իսկապես ամեն տեղերից զանգում են, իսկապես չեմ կարող, որովհետև ժամանակս չի հերիքում, կարաց ասեց ինչը չէ երկեն էլի, մի հատես գրությունը բայլ էին, ոք է որվել են ամար, ապո տտվել են, որյանք պրոստը վերսնեն, ավ, օքե, կատ, գիտեմ, պստել Արտուր ջան, Արտուր, ասա թո չնվագեր էլի, թող մի հատ վայելենք այս բնությունը, ասա հերիքա, ասա հերիքա, էլ մի նվագեր ասա, նա դես ջրի ձենը լսենք, այ, ես ուզում եմ տեսնեմ կարամ իշնեմ ընդե, թե չեմ կարողանալու,
Հա, հավաքում են, մենք էլ տվեցինք, դե եկել են, աշխատում են, մենք էլ օժնում ենք իրանց, բայց ամեն դեպքում էսի բնություն ա, ստե պետքան բնությունը դու լսես։ Որտեվ բնությունն էլ ա երգում, բնությունն էլ ա խոսում, իրանց լեզուն պիտի խոսաս, հասկանաս բնությունը։ Ամեն Անահիտ ջան։ Ձեր գառնին ենք, գառնի տաճարն ենք բարձացել ու ես նայում եմ այդ բնությանը, մի հատ չքնախ բնություն ա տեղից, տեսարան։ Ու ես մտածում եմ, տեսնես մեր նախնիները անցյալում ո՞նց են այդտեղ ձիերով գնացել։ Ասենք ինչ ձևի կյանք են իրանք վարել։ Սենյակների չափսերն էին այում, այդտեղ այդ կաչե քարերից, որ երևում ա, որ սենյակներ են եղել։ Դե նայում եմ ինչքան փոքր սենյակներ են եղել։ Իսկ այսօր մեր սենյակները մի քիչ փոքր ա լինում, չնայած այս սենյակների երրապատիկ չափն ա, բողոքում ենք, ասում ենք փոքր սենյակ ա։ Չեն գոհանում էլի։ Այս պիտի ամեն ինչով գոհանանք, որտև ամեն աստունը